Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, եւ ես եւս խոսելու եմ ընտրություններից եւ բնականաբար այս օրերին Գյումրիում եւ Փարաքարում կա նախընտրական քարոզարշավ ընթանում, որին ես եւս ակտիվորեն մասնակցում եմ, ցավում եմ, որ պարոն Դանելյանը գնաց, որովհետեւ ես ինքս մասնակցում եմ եւ մեր կուսակցությունն է մասնակցում եւ բնականաբար մեր թիմը ամբողջությամբ ցանկանում է աջակցել իր կուսակցական քարոզարշավին, հետեւաբար այստեղ զարմանում եմ, թե ինչի վրա է պարոն Դանելյանը զարմանում, որովհետև կուր թիմ ենք, այո, եւ շաբաթ-կիրակի օրերին բոլորն էլ, ովքեր ոչ աշխատանքային ժամերին է եղել, ոչ էլ դասերի օրերին է եղել, ամեն դեպքում ովքեր որ մեր կուսակցությունից են մասնակցում են եւ հատուկ պետք է նշեմ, այսպես որ ասում եք Լուսավորի Սարիկը, պարոն Տիկին Կյուրակյան, իրականում Սարիկ Մինասյանը այս պահին քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ է։ Սա ֆիքսենք։ Ես նախ ուզում եմ իմ տպավորություններով կիսվեմ եւ շնորհակալություն հայտնեմ թե Գյումրիում, թե Փարաքար համայնքում մեր հայրենակիցների ջերմ ընդունելությունից եւ աջակցությունից եւ չեմ կարող նաեւ չնշել եւ չհիշել եւ չնշել, որ բոլորս էլ գիտենք նախկինում ընտրություններն ինչպես են ընթացել, թե ինչպես էին մարդիկ ստեպողաբար տարվում ընտրատեղամասեր, զանգվածաբար ընտրակաշառքներ են բաժանվում եւ նախապես արդեն տեղեկացված են լինում, թե ով է հաղթելու ճակերտավոր, որովհետեւ արդեն կեղծվելու էին ընտրությունները։ Այս մասով վստահաբար կարող եմ նշել, որ պայքարը այսքան թեժ է, քանի որ արդեն այս էջը Հայաստանի Հանրապետության պատմության մեջ հավերժա փակված է եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ինքն է իր քվեի տերը եւ վստահաբար այս անգամ եւս Հայաստանի Հանրապետության քաղաքացին մերժելու է իր քվեն նախկինում գողացած, վախի մթնոլորտ տարածող եւ տարածած ու տարածող ուժերին եւս։ Նշեմ, որ քարոզարշավի ընթացքում նաեւ ականատես ենք լինում ցանազան ուժերի տեխնացուների, ովքեր անցնում են քաղաքակիրթ խոսքի բոլոր սահմանները, հաճախ հնչեցնելով վիրավորական եւ ատելության խոսքեր եւ չեն հասկանում, որ նման գործելավոճով եւ նման խոսքով ընդամենը իրենց իրական դեմքն են ցույց տալիս եւ իրենց անմրցունակ լինելն ու թուլությունն են ցուցաբերում։ Այս օրերում Հայաստանի Հանրապետությունում յուրաքանչյուր քաղաքացի ազատ է որոշելու, թե ինչպիսի ապագա է ուզում իր եւ իր համայնքի համար։ Հարկ եմ համարում նաեւ նշել, որ եւ թե Փարաքարում եւ թե Գյումրիում արդեն իսկ զգալի բարեփոխումներ եւ ծրագրեր իրականացվել են, սակայն պետք է ընդունել, որ կոալիցիոն կառավարումը որոշ դեպքերում խոչընդոտել է այդ մեծ թափով առաջ շարժվելուն, ուստի չափազանց կարևոր է, որ ընտրությունների արդյունքում ձեր քվեով քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ձևավորի միանձնյա կառավարում, որը հնարավորություն կտա արագ ու արդյունավետ լուծումներ տալ երկու համայնքներում էլ գոյություն ունեցող խնդիրներին։ Սիրելի հայրենակիցներ, կոչ եմ անում անպայման մասնակցել ընտրություններին եւ ավելորդ եմ համարում նշել, թե ինչքան կարևոր է յուրաքանչյուրիդ քվեն։ Եվ վերջում իհարկե ուզում եմ հաջողություն մաղթել մեր թիմին, մեր գործն արդար է եւ մենք վստահ ենք, որ մեր հայրենակիցները մեզ գնահատում են եւ ընտրություն կկատարեն հանուն ապագայի։ Շնորհակալ եմ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն Սարիկ Մինասյան Սարի պես Գյումրու թիկունքին Քաղաքացիական պայմանագիր քվեաթերթիկ համար 1